Մեր տառապանքի պատճառները հոգեվոր են։ Մենք ամբողջովին փոխել ենք, ենք մեր արժեքների համակարգը։ Մենք মেঘը համարում ենք արագինություն, իսկ արագինությունը համարում ենք মেঘ։ Սա ամենավատ բանն է այս ամբողջ մեր կյանքի պատմության, մեր խնդիրների մեջ, ու մեր խնդիրների հիմնական պատճառը սրանեջը, որ մենք փոխել ենք ճիշտ ու սխալը իրար հետևից ու ապրում ենք սխալով։ Օրինակ, երբ հերոստատեսությամ վատ բան են ցույց տալիս, մենք դա համարում ենք նորմալ։ Ել չենք ասում ամոձես, այլ համար մենք նորմալ, կամ ասենք կարճ հակնելն ու մերք մարմինը ցույցադրելը, որպեսի ուշադրություն գրավի, մեր հասարակությունը դա համարում է նորմալ, ու անոնն էլ դրել մոդա, է մոդա։ Իսկ դա շատ ճարբան է։ Բայց ի՞նչ կարելի, չէ՞ այսպես ապրել։ Չէ՞ որ աստուծո խոսքը արկելում է այս բաները, եւ աստուծո խոսքը հենց այն է շարկելում։ Եթե մի բան աստված արկելում է, ուրmundա վերք է ինձ համար, վնաս է ինձ համար։ Ես դա մի մարդ ելնի ու խոսի այս բոլոր ճարբաների դեմ։ Մեր հասարակությունը նրանքը համարի հետ ամնած արմատական։ Եվ այսպես հազարումի օրնակներ կարելի է վերել, որ մենք մեղ կհամարում ենք առակինություն, ասում ենս մեղ կա, sense մի հագեք, ասում են դե մոդա է։ ոդայա, Իսկ իրական առակինությունը, իսկ իրական առակինությունը համարում ենք մեղ։ Սա ամենավատ բանն է մեր խնդիրների հիմնական պատճառը ու վերջին ժամանակների նշաններից մեկը։ Շատ լի բարեկամներ, եթե մեղքը մարդիկ համարեն իսկապես մեռք, ապա նրանք կապաշխարեն, կզղճան, կպայքարեն այդ մեղքի դեմ ու իդ կդ կդառնային դրանից։ Եվ Աստված կընդուններ մեր դարձը։ Պետք է իդ դառնալ ամբողջ սրտով։ Բայց հիմա երբ մեղքը անցնում է որպես առաքինություն, եւ դրա համար բերվում է հազարումի պատճառ ու արդարացում, ապա մարդկությունը գնում է դեպի ինքնակորցանում։ Անդունդն են գلولում այսպես։ Մարդկությունն առանց կանգարի գնում է դեպի ինքնակորցանում եւ հետեւաբար այստեղ սկսում են արդեն միջամտել հոգեոր օրենքները։ Դու դրանց դեմ չես կարող գնալ։ Բայց դու կարող ես, ես ամեն ինչը փոխել։ Դու կարող ես հենց այսօր շրջել քո կյանքի անիվը, յետ դառնալ դեպի աստու, յետ դառնալ քո ամբողջ սրտով, ապրելով իր պատվիրանելով, սովորելով իր մասին, փնտրելով իր մասին, փնտրելով իրեն։ Մի ապրիքոհ մահաճիկով, այլ աստուծո պատվիրաններով հաշտվիր աստուծո հետ։ իմացիր ճառնու բարին եւ ընտրիր բարին, այսպես շառնակել էl չի կարելի։ Քո սիրտը դարձրու Քրիստոսին։ Իրաւունք טורקո մերզավորին ամեն ինչի մեջ։ Մենք միշտ հնզում ենք այն, ինչ ցանում ենք։ Եթե մենք հերացել ենք աստուծ, մենք հանձելու ենք դրա հետևանքը։ Իսկ եթե մենք ցանում ենք բարի բաներ, մենք կհանձենք բարի բաներ։ Եթե մենք ցանում ենք աստուծո խոսքը, Մենք կանձենք աստուծո խոսքը։ Սիրելի բարեկամներ, խնդրում եմ լուրջ նայեք մեր կյանքում տեղի ունեցող իրադարձություններին։ Քիչ առաջ ես ասացի, որ երբ որ մենք անտեսում ենք, սկսում են գործել հոգևոր օրենքները։ Իսկ այդ հոգևոր օրենքներին հակառակ դու չես կարող գնալ։ Միակ բանը, որ դու կարող ես շրջել այս կյանքում, քո կամքն է, քո կյանքի ուղին։ Որտե՞ղ ես դու գնում։ Փախնում ես արարիչ աստծից, թե որոշում ես զղջալ ապաշխարել ու յետ դառնալ դեպի քո տերը Աստուծո յետ դառնալ դեպի նրանքու ամբողջ սրտով պինդ բռնեն նրանից ես հասկանում եմ մի քուցե շատերը չեն հավատում այս ամենին բայց ինչքան կարող են քացի տալ ակցանին ինչեոր հասկանան որ այլևս անհնար է այսպես շարունակել խնդրում եմ ձեզ ահա այս ավակ շափատվա մեջ պինդ բռնեք Տեր Հիսուս Քրիստոսից եկեք ավակ ուրփաթ դարձնենք համազգային ապաշխարության օր Երկուան ժամը 9-ին ուրելինեք, թողեք բանու գործ եւ աղոթեք մեր ազգի ապաշխարության համար։ Ներողություն խնդրեք ձեր մեղքերի համար, ներողություն խնդրեք մեր ազգի համար։ Խնդրեք որ Աստված ողորմություն անի եւ እንթունի մեր ապաշխարությունը եւ արտնացնի մեր ազգին այս քնից։ Խնդունեմ ձեզ, ովքեր որ հասկանում են այս բաները, ովքեր որ գիտակից են եւ հավատում են Քրիստոսին։ Պատմեք այս բաների մասին ձեր ընկերներին, ձեր բարեկամների, իսկեք ձեր աջերին, որպեսի ամեն մարդ իմանա։ Միայն Աստված կարող է մեզ այս վիճակից հանել: Միայն Աստված կարող է մեզ առաջնորդել ապաշխարության։ Աստված օգնական մեզ բոլորիս եւ թող այս ավակ շափատը լինի շատ իմաստալից շափատ մեր ազգի համար։ Ամեն մեկը իր սրտի մեջ սկսի մի քիչ փնտրել Քրիստոսին եւ բոլորը զանգեզրափակեն Քրիստոսի հալության տոնելով եւ ապրենք որպես հալության ժողովուրդ։ Աստված օգնական ու պահապան բոլորիս։